Ողջույն բոլորին, այս տեսանյութում լուսնային օրացույցն է։ Այսօր լուսնային 9-րդ օրն է, որը սկսվում է։ Հունվարի 19-ին, ժամը 12:25 րոպեից մինչև հունվարի 20-ը, ժամը 12:39 րոպե։ 9-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է՝ չղջիկ և ծիր կաթին։ Այսօրը կոչվում է կարմայական փորձությունների օր։ 9-րդ լուսնային օրը մենք աշխարհը տեսնում ենք ծուռ հայելու մեջ։ Սա մոլորությունների օրն է։ Մենք սխալվում ենք, բայց միևնույն ժամանակ ձգտում ենք ամեն գնով պնդել մեր ասածը։ Այսօր հսկայական թվով վեճեր ու կոնֆլիկտներ են լինում։ Այսօրը ոչ ոք չի լսում դիմացինին, բացի իրենցից, և միևնույն ժամանակ բոլորը վստահ են իրենց բացառիկ և բացարձակ իրավացիության մեջ։ Մեզ կարող են հետապնդել անհասկանալի վախերը, և ավելի լավ է չտրվել դրանց։ Ինքնապաշտպանության համար անհրաժեշտ է ընտրել համապատասխան հանքանյութ կամ փայտ։ Քարն առավել արդյունավետ կլինի աջ ձեռքի միջնամատի մատանին, կամ որպես շղթայ, կամ նաև թելի վրա կախազարդ։ Փայտի կտորն ավելի լավ է կրել աջ գրպանում և ժամանակ առ ժամանակ շոշափել։ Փայտի թալիսմանն ավելի լավ է գնել կամ պատրաստել ձեր ծննդյան օրը և օգտագործել ոչ ավելի քան 1 տարի։ Ավելի շատ մեր տունը կպաշտպանեն նաև սպիտակ ծաղիկները։ Տունը պաշտպանելու համար լավ է մաքրել անկյունները և պահարանները։ Ոչ միայն տարբեր մարդիկ են գալիս մեր տուն, այլև մենք ինքներս և մեր ընտանիքի անդամներն են վատ էներգիա կուտակում տանը, տարբեր կենցաղային վեճերով։ Շրջեք բնակարանում ժամացույցի սլայքի ուղությամբ, վառվող մոմը ձեր աջ ձեռքին։ Քնելուց առաջ երկու սոխը կիսով չափ կտրատեք, սոխի չափը նշանակություն չունի, և մեկական կեսը դրեք սենյակի յուրաքանչյուր անկյունում։ Առավոտյան առանց ձեռքերով դիպչելու սոխը հավաքեք և թաղեք միտեղ։ Սոխի փոխարեն կարելի է օգտագործել նաև սխտորի հատիկներ, իսկ սոխի չափը բացարձակ կապ չունի։ Այս լուսնային օրվա էներգիան չափազանց անբարենպաստ է մարդկանց համար։ Սա այսպես կոչված սատանական օր է, երբ ակտիվանում են բոլոր մութ ուժերը և բացասական էներգիաները սկսում են գերիշխել։ Հնարավոր են անհիմն անհանգստություններ, վախեր, մռայլ մտքեր, նաև պետք է զգուշանաք խաբեությունից։ Հնարավոր են բոլոր տեսակի դժբախտություններ, վատ լուրեր։ Այսօրը ոչ մի նոր բան սկսելու կարիք չկա։ Անցանկալի է նաև երկար ճանապարհորդության մեկնելը և ինչ-որ կարևոր գործ սկսել, նաև ձեռնարկել։ Հետաձգեք մինչև ավելի լավ ժամանակներ այն ամենը, ինչ կարելի է հետաձգել, քանի որ կարող է ամեն ինչ ձախողվել։ Փորձեք զսպել ձեր էմոցիաները, զգացմունքները, նույնիսկ եթե ինչ-որ մեկը կամ ինչ-որ բան ձեզ հրահրում է կոնֆլիկտի, զայրույթի և ագրեսիայի։ Մի փորձեք ինչ-որ մեկին ինչ-որ բան ապացուցել, պաշտպանել նաև ձեր կարծիքը, այսօր դա կարող է սխալ լինել, իսկ վաղը դուք կզղջաք ձեր երեկվա պահվածքի համար։ Հանգիստ անցեք ձեր սովորական գործին և հանգստացեք։ Նրանք, ովքեր հիվանդանում են այսօրը, պետք է իմանան, որ հիվանդությունները վտանգավոր են, բայց ոչ մահացու։ Հատկապես խոսելի են սիրտն ու նյարդերը, չի բացառվում նաև թունավորումը։ Հղիություն։ Այսօրը համարվում է սատանական, այն հակացուցված է մտերմության և բեղմնավորման համար։ Եթե հղիանաք այսօր, ապա նա կարող է դառնալ հազվագյուտ չարագործ, վտանգավոր կախարդ կամ սև մոգ։ Համենայն դեպս մետաղադրամի մյուս կողմն էլ կա, եթե երեխան փախչի նման ճակատագրից, ապա նրա կյանքը կդառնա սարսափելի տանջանքներով ու փորձություններով լի։ Լուսնային 9-րդ օրը ծնված երեխաները երկար ու բեղնավոր կյանք են վարում, բայց ոչ շատ հեշտ։ Հաճախ նրանք դժգոհ են և տառապում են ուրիշների կողմից առաջացած թյուրիմացություններից։ Նրանք պետք է անընդհատ ինքնամաքրվեն, ազատվեն տոքսիկներից, ինչպես ֆիզիկական, այնպես էլ աստրալից։ Սանրվածք։ Սև էներգիան չեզոքացնելու համար այսօր պետք է կտրել մազերը։ Սա կկանխի կոնֆլիկտներն ու վեճերը։ Այսօրվա սանրվածքը կկանխի նաև առօրյա անախորժությունները, որոնք կարող են առաջանալ ձեզ մոտ։ Պլանավորեք սանրվածքը 9-րդ լուսնային օրվա համար։ Եվ եթե չստացվի, ապա լուսնային օրվա սկզբում գոնե մեկ թել կտրեք։ Մազերի ներկում, բայց գույները կօգնեն խուսափել դժվարություններից։
Կոգնի ձեզ ծրել ձեր գլխում կուտակված վատ մտքերը և կկանխի անախորժությունները հարաբերություններում։ Բիզնես և աշխատանք։ 9-րդ լուսնայինը պետք է նվիրել այն գործերին, որոնք վաղուց սկսվել էին և պետք է շարունակեք։ Մնացած ամեն ինչ կարող է սպասել։ Օրը կտրականապես հարմար չէ ֆիզկուլտուրայի և սպորտ սկսելու համար։ Հակացուցված են ուժային վարժություններն ու յոգան։ Հասկանալի է, որ եթե դուք գործարան ունեք, ապա հիմարություն կլինի դադարեցնել դրա աշխատանքը լուսնային ցանկացած օր, բայց ձերծ մնալ նոր տեխնոլոգիաների ներդրումից, նոր աշխատակիցներ ընդունելուց և նոր պայմանագրեր կնքելուց դա կարող եք։ 9-րդ լուսնային օրը գրանցված ընկերությունը մի խնդրից դուրս կգա միայն մյուսին հանդիպելու համար և հազիվ ծայրը ծայրին կհասցնի, կրելով մշտական և պարբերաբար մեծ կորուստներ։ Այս լուսնային օրերին դժվար է ներդաշնակության հասնել ինչպես գործնական, այնպես էլ անձնական հարաբերություններում։ Օրը հակված է կռիվների ու քաշքշուկների, աշխատեք խուսափել չմտածված գործողություններից ու կոնֆլիկտներից։ Ստեղծագործական աշխատանքի համար օրը բարենպաստ է, բայց ոչ ֆինանսական գործարքների համար։ Եղեք ուշադիր անգամ ամենամտերիմ գործընկերոջ հանդեպ։ Եվ ավելի լավ է բոլոր ֆինանսական գործարքները տեղափոխեք մեկ այլ օր։ Անձնական կյանք։ 9-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ ռոմանտիկ ծանոթություններից, քանի որ հնարավոր է հանդիպում սիրային պատրանքի, սիրային գայթակղության հետ։ Կարող է չհասկանաք, թե ձեզ հետ ինչ պատահեց և երբ արթնանաք արդեն ուշ կլինի։ Խորհուրդ չի տրվում նաև այսօր ամուսնանալ։ 9-րդ լուսնային օրը գրանցված ամուսնությունն իսկապես տանջանք է երկու ամուսինների համար։ Նրանք կզգան, որ իրենց ստել են։ Ամենից հաճախ նման ամուսնությունն ավարտվում է բուռն ամուսնալուծությամբ, թեև կան երջանիկ բացառություններ։ Նման օրը կնքված միությունն կարող է նաև հանգեցնել նրան, որ ամուսինները շարունակում են միասին ապրել և տանջել միմյանց։ Միևնույն ժամանակ նրանք հազար արդարացումներ և պատճառներ են գտնում նման անբնական համակեցության համար։ Էզոտերիկան, մոլորությունների օր է։ Պետք է չափազանց ուշադիր լինել ամեն ինչի նկատմամբ։ Եթե այսօր ձեզ հրավիրեն Աստվածո շունչը կարդալու, ապա ամենայն հավանականությամբ անմիջապես կմտնեք ինչ-որ աղանդի մեջ։ Դուք հեշտությամբ կմտնեք դրա մեջ, բայց ելք փնտրելու համար երկար ժամանակ կպահանջի։ Թափված կաթը, ինչպես կոտրված հայելին, ուժեղ նախազգուշացում է, որ դուք պետք է վերանայեք ձեր կյանքի հավատը։ Գիշերը հատկապես մութը կարող ենք շփոթեցնող լինել, մղձավանջային երազներ տեսնեք, ծանր ու ցավոտ, որոնցից արթնանում եք սարսափի ճիչերով։ Այսօրվա երազները մարգարեական չեն լինում, նրանք նշանակություն չունեն, բայց նաև նյարդայնացնող են։ Այսօր ամեն ինչ դանդաղարեք, հարկավոր չէ շտապել։ Այսօրվա գույներն են կարմիրը և կապույտը, իսկ քարերը ալեքսանդրիտը և օձը։ Այգիների համար պետք է առաջնահերթությունը տալ պարտացմանն ու առատ ջրելուն։ Եվ իհարկե փորձեք քնել մինչև ժամը 12:00 գիշերը, որպեսզի երազում որևէ կարևոր բան տեսնեք։ Այսօր ուրբաթ է և իշխում է Վեներան։ Վեներան կարևոր դեր է խաղում մարդկանց փոխ հարաբերությունների, կյանքի տարբեր հաճույքների և ստեղծագործական կատարման մեջ։ Այսօրը նվիրեք ձեր ընտանիքին և իհարկե ձեր ընկերների հետ հանդիպմանը, շփմանը։ Քանի որ լուսինը գտնվում է ցուլ նշանում, մարդուն խաբելը շատ դժվար կլինի։ Նա տեսնում է այլ մարդկանց վատ մտադրությունները և հաջողությամբ բացահայտում դրանք։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։